Բարև ձեզ։ Բարև։ Ամեցեք իմ աշխատանքի դերը, ցեզի ցույց տամ։ Գնացինք։ Հրամեցեք։ Հալեպում Արփի Ղարիբյանը մատնահարդար էր սեփական գեղեցկության սրահում, այսօր նույն գործն անում է հայրենիքում, բայց այլ ձևաչափով։ Արփի, ինչ դժվարության հանդիպեցիք Հայաստանում։ Ոչ մի դժվարության, շատ կոն ենք, շատ ուրախ ենք, շատ հանգիստ ենք։ Նախքան ուրախ եմ, որ հայրենիքս է, երգիրս է, Երանին սկիզբեն ոստեղը լայինք։ Իսկ երեխաները դժվարության չհանդիպեցին այստեղ։ Երեխաները մի քիչ դժվարություններ քաշեցին, վերջապես իրենց համար նոր դեղ են, նոր ընկերներ, սիրիայի ընկերներ են, դպրոցներ են բաժնվան, քիչ մի դժվարություններ քաշեցին, մոտ մի ամիս, երկու ամիս չուզեցին դպրոց երթալ, իրենց ընկերները փնդեցին։ Մի քիչ իրենց համար լեզուն դժվար եղավ, օրինակ ռուսերեն փնող չեն գիտեր, նույնիսկ մեր հայերեն լեզուն, որ մեր հայերեն լեզուն է, մի քիչ դժվարություններ քաշեցին։ Այսօր քաղաք փոխելը դժվար բան է, հոն ծնած են, հոն մեծած են։ Դպրոց են հաճախում։ Այո, մեծը 11-րդ, ուժերը 8-րդ։ Արփի, այնուամենայնիվ մտածելակերպը մարդկանց տարբեր է, եւ Հալեպի բնակիչների, եւ Հայաստանի։ Արդյոք մարդկանց այդ շփման մեջ դժվարություններ հանդիպեցիք։ Այո, մի քիչ դժվարություններով հանդիպեցինք, եթե ասեմ, չի հանդիպեցինք, սուտ կլամ։ Մի քիչ ժողովրդին խոսակցությունը, օրինակ, մեր ընդեղ ավելի լավ խոսան իրարի հետ, ավելի իրենց, այսինքն, այո, այո, հոսալ, բայց ոչինչ, գործի պայմանները մի քիչ դժվար է, դունի վարձկեր ունենք, ապրուստը մի քիչ դժվար է, բայց դա ախտենք որ և պիտի ախտենք, այսա։ Կարոտում եք Հալեպը։ Շատ, էդի սուտ չեմ գնար խոսին, շատ, շատ կգարոտնամ, շատ, շատ, շատ կպնդրեմ ամեն ինչ, քանի որ մեր կյանքը ուն լրիվ, շատ ուրիշ էր։ Ամեն ինչ էրժան, հանգիստ կյանք ունեինք, լավ գործ ունեինք, լավ ապրուստ ունեինք, ամեն մարդ անձնական դուներ ուներ, նեղություններ երբեք չենք քաշած, երբեք, շատ լավ, շատ ուրախ էինք։ Կա որևէ ավանդույթ կամ սովորույթ, որը դուք նոր ձեռք եք վերել այստեղ, այլ ձեր աշխատակիցների հետ շփվելով, գուցե նրանց սովորույթները դուք եք յուրացրել եւ հակառակը։ Այո, սովորեցինք շատ բաներ, օրինակի համար մեր մոդնա, մենք լավ բաներ գնենք, օրինակ ծնունդները, օրինակ, բայց ոստեղը ավելի դարբեր է ծնունդի դոները, շատ լավ գդոնեք, շատ լավ գթիմավորեք, կնդունենք, մենք ալ հոնդեղ այդպես ենք, բայց մենք ավելի, օրինակ, հարազատներով սեղանգը սարքեինք, կնստեինք, մեզ մի ավելի դարբեր են, տոնական օրերը, գաղանդը, օրինակ, զադիգը։ Մենք, օրինակ, Սիրիայի մեջ միակ մեր փապակը որ Հայաստան կանք եւ մենք մեր երկիրը տեսնենք, բայց չուզեցինք ազբայմաններով կար տեսնել, մենք ուզեցինք շատ ուրախ պայմաններով կանք տեսնենք, բայց ժամանակը այսպես բերավ, ոչինչ, նորեն։ Բայց չէ որ երջանիկ եք, որ երեխաներն արդեն հայրենիքում են։ Անշուշտ, շատ երջանիկ եմ, շատ ուրախ եմ։ Կվերադառնանք Հալեպի, բայց եթե ամեն ինչ լավ լինի, առաջվա նման, եթե Հալեպը լավ, ուզեմ երթալ, բայց անշուշտ երեխաներս չեմ ուզեր դանել, քանի որ իրենց երկրն է, ուզեմ ոստեղ այլևս մեծանան իրենց հայության մեջ, քանի որ ամենտեղ հայություն է, լավ է, բայց կրնալալ, որ երթամ կամ։ Որն է ձեր երազանքը։ Երազանքս որ անշուշտ իմ գործս առաջվա նման, ինչպես որ անձնական սալոն ունեի, շատ լավ հանգիստ կաշխատեի, ուզեմ նույնպես ոստեղ անձնական մի տեղ ունենամ, լավ անուն ունենամ, ասին ձեր համար շատ մեծ ուրախություն է, շատ, միակ փոփոխս է։ Այսինքն ձեր երազանքները կապված են Հայաստանի հետ։ Անպայման, անպայման, ուրիշ ոչ մի տեղ, անշուշտ Հայաստանի մեջ։ Անուշելա, բարի եկաք, հազար բարի, հազար Անուշ, ուրախության պատուդեք։ Շատ գեղեցիկ է։ Մերսի շատ։ Thank you.